Lilith Minasyan. Շնորհակալություն, հարցս ուղղում եմ Արտաքին գործերի նախարար Միրզոյանին. Ինչ վերաբերվում է Զանգեզուրյան միջանցքին, դա Հայաստանի հետ խնդիր չէ. Զանգեզուրի միջանցքը Իրանի հետ խնդիր է. Այլ կերպ ասած, մեծամասամբ մուսուլմանական բնակչությամբ երկու երկրների միջև խնդիր. Այն փաստը, որ Իրանը այդպիսի դիրքորոշում ունի, հուսահատեցնում է և Ադրբեջանին, և մեզ. Իրականում սա պետք է վհատեցնի և նրանց. Ինչպես նաև հավաքագրումները միասնական մեկ վագոնից ցավոք սրտի շատ և շատ բարձր են. Ես հույս ունեմ, որ մենք շուտով կհաղթահարենք այս խնդիրը. Եթե նրանց մոտ լիներ դրական մոտեցում, այսօր Թուրքիայի, Ադրբեջան, Թուրքիան, Ադրբեջան, Իրանը կինտեր գրվեին իրար հետ, ինչպես ավտոմեքենային, այնպես էլ երկաթուղային ճանապարով, և հնարավոր է բացվեր նաև Լոնդոն-Պեկին-Լոնդոն գիծը։ Սա մեջբերում էր Թուրքիայի նախագահի ասուլիսից Ադրբեջանի վերադարձի ճանապարհին։ Ես կցանկանամ ձեր դիրքորոշումը լսել, ինչն է պատճառը, որ ըստ ձեզ Թուրքիայի նախագահը Հայաստանի սուվերեն տարածքով անցնող ճանապարհը, ճանապարհին հերթական անգամ տալով միջանցքային դրամաբանություն, խնդիր է համարել Իրանի դիրքորոշումը, այլ ոչ թե Հայաստանի Հանրապետության։ Շնորհակալություն։ Արդին պատասխանի Արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը, համեցեք պարոն Միրզոյան։ Բարև ձեզ, շնորհակալ եմ հարցի համար, ճիշտ ասած չեմ մեկնաբանի Թուրքիայի նախագահի հայտարարությունը և հատկապես հատվածը, որը վերաբերում է երրորդ երկրներին և նրանց հնարավոր ինտեգրացիային կամ չինտեգրացիային, բայց քանի որ թեմային է առնչվում, ուղղակի խոսեմ տարածաշրջանային ենթակառուցվածքների ապաշրջափակման մասին, կարծում եմ սա շատ լավ հնարավորություն է եւս մեկ անգամ վերահաստատելու, բարձրաձայնելու Հայաստանի Հանրապետության դիրքորոշումը։ Հայաստանի Հանրապետությունը մեծապես շահագրգռված է տարածաշրջանում տրանսպորտային, տնտեսական ենթակառուցվածքների ապաշրջափակմամբ, ակնհայտ է, որ այդ ենթակառուցվածքները պետք է ապաշրջափակվեն մի քանի հայտնի սկզբունքների հիման վրա, ինչպիսիք են օրինակ այն երկրների ինքնիշխանության ներքո պետք է գործեն, որոնց տարածքով անցնում են, այդ ենթակառուցվածքները պետք է գտնվեն այն երկրների իրավազորության ներքո, որոնց տարածքով անցնում են, այդ ենթակառուցվածքները պետք է բացվեն հավասարության և փոխադարձության սկզբունքների հիման վրա։ Պարբերաբար փոխվարչապետ Մհեր Գրիգորյանի գլխավորությամբ, նաև վարչապետի մասնակցությամբ վերջին շրջանում գիտեք, որ ինտենսիվ են հանդիպումները նաև Ադրբեջանի ղեկավարի հետ, այս հարցերը քննարկվում են և իմ տպավորությունը, մասնավոր գուցե սուբյեկտիվ տպավորությունը այն է, որ որոշակի առաջընթաց կա, հատկապես պարոն Գրիգորյանի վերջին հանդիպումների շրջանում, բայց վերջնական արդյունք դեռևս չունենք և առայժմ ցավոք սրտի չենք կարող հանրայնացնել դրանց բացակայության պատճառով, բայց կրկնում եմ, Հայաստանի Հանրապետությունը ինքը մեծապես շահագրգռված է այդ ենթակառուցվածքների վերագործարկմամբ, այդ թվում և հենց Թուրքիայի նախագահի մեջբերած կոնտեքստում Պեկին, Լոնդոն կամ որևէ այլ լոգիստիկ անցումների մաս կազմելու համար։ Արձագանք։ Շնորհակալություն, չունեմ արձագանք, եթե ավելացնելու բան ունեք, խնդրեմ։ Մեկ միտք ուղղակի, մեկ նախադասություն, այն ինչ որ ես նկարագրում եմ, իվեր Հայաստանի Հանրապետության կառավարությունը վաղուց արդեն հայտարարել է, մասնավորապես հայկական խաչմերուկի կոնցեպտի շրջանակներում այս միջազգային ենթակառուցվածքները միանշանակ և միանգամայն կարող են տեղավորվել հայկական խաչմերուկի մեր ծրագրի մեջ։ Շնորհակալություն, պարոն Միրզան, Արման Եղոյան, համեցեք, հանում եք։ Սերգեյ Բագրատյան, համեցեք։